Շահիր 150 միլիոն դրամի քո մասնաբաժինը։ Մանրամասները vivarobet.am կայքում։ Շնորհակալ եմ հարգելի նախագահ, հարգարժան գործընկերներ։ Հանձնաժողովում քննարկման ժամանակ մեզ մոտ առաջացան զուտ իրավաբանական բնույթի որոշակի հարցեր, օրինակ այն, թե բայց եթե մարդիկ արդեն իսկ ազատվել են պատժից, փաստորեն նրանք չեն օգտվում այս հնարավորությունից եւ ինչպես է փոխհատուցվելու այդ ոչ իրավաչափ կրած վնասները կամ զրկանքները։ Կային նաեւ այլ հարցեր, բայց հաշվի առնելով մի սկզբունք, կարծում եմ, որ պետք է համաձայնություն տալ նախագծին։ Ընդհանրապես, քրեական օրենսդրության կատարելագործումը պետք է ոչ թե հասկանալ ընդհանրապես խաղի կանոններ փոփոխելով, այլ հաշվի առնել, որ այդ օրենսդրության կատարելագործումը պետք է տեղի ունենա հիմնական երեք շահառուների իրավաչափ շահերի արդարացի հավասարակշռման սկզբունքով։ Այսինքն, պետությունը որպես հրապարակային իշխանության և պատժիչ քաղաքականության կրող և իրագործող, հանցագործություն կատարած կամ դրա մեջ մեղադրվող անձը որպես քաղաքացի և նաև տուժողների շահերը, ովքեր տուժել են հանցագործության կատարումից։ Եթե մենք այս երեք սուբյեկտներից որևէ մեկի շահը ընդհանրապես անտեսենք քրեական օրենսգիրքը փոփոխելիս, ապա կստացվի, որ մենք ընդհանրապես կրկնում ենք խաղի կանոն ենք փոխում, այլ ոչ թե կատարելագործում ենք օրենսդրությունը։ Եվ մենք նաև հաշվի ենք առնում մի բան, հանձնաժողովում նաև խոսվեց այս մասին, որ բոլոր դեպքերում պետություն քաղաքացի իրավաքաղաքական կապը, քանի որ ունի փոխադարձ բնույթ, անպայման պետք է հիմք ընդունել մի բան. Եթե թե քաղաքացին, թե պետությունը որևէ պատճառով թերացել է իր պարտականությունների պատշաճ կատարման մեջ, ապա դրա համար պետք է անպայման լինի իրավական հետևանք։ Մի դեպքում թերանալու դեպքում պատասխանատվություն կրելու, կամ եթե պատասխանատվություն կրելը բացառված է, ապա գոնե հանդիպակաց սուբյեկտի հանդեպ չկատարած պարտավորությունը հատուցելու սկզբունքի ձևով։ Ավելի ստույգ, այո, պետությունը պարտավոր է ապահովել նաև քրեակատարողական հիմնարկներում իր ունեցած պարտականությունները, և չի կարելի ասել, որ եթե անձը մեղադրվում է հանցագործության մեջ կամ դատապարտյալը, ապա պետությունը նրա հանդեպ չունի պարտականություններ և նրանց կյանքի պայմանները այլևս չեն հետաքրքրում այդ պետությանը։ Իվերջո սոցիալական պետությունը պետք է հոգա նաև այդ անձանց մասին։ Եվ հաշվի առնելով այն, որ կողմերից որևէ մեկը չի փաստել հակառակը առայն, որ իսկապես եղել են ժամանակներ, երբ որ քրեակատարողական հիմնարկներում նախնական կալանքի տակ գտնվող անձինք ապրել են բարի տարածի իմաստով անմարդկային պայմաններում, ծանր պայմաններում, այստեղ այո, մենք ընդունում ենք, որ պետությունը, եթե չկրի պատասխանատվություն, ապա գոնե պետք է ուղի իր թույլ տված բաստողումները։ Այս նկատառումով մենք դրական վերաբերմունք ունենք նախագծի հանդեպ և կոչ կանենք համանություն տալ ներկայացված նախագծին։